մեկ հարց է վիճակահաղերի հետ կապված 8-րդն է վերջի հարցն է պետք հենց սալի այն երկրի տնտեսությունը որտեղ որ խոշոր հարկատուն վիճակահաղեր ներկայացնող ընկերություններն են եւ կա վիճակագրություն որ վիճակահաղերով զբաղվող մարդկանց թիվը ավելանում է Դե դա շատ վատ է ես իհարկե գիտեք բավականին շատ եմ խոսում նրա մասին որ մեր երկիրը գտնվում է այնպիսի իրավիճակում որ պետք է յուրաքանչյուր մարդ լարի իր ջանքերը յուրաքանչյուր մարդ լարի իր ջանքերը եւ փորձի ինքը իրենից կորզի հնարավոր ամենամեծը եւ այդ տեսանկյունից մարդիկ ովքեր զբաղվում են կամ խաղամոլ են իրենք ըստ էության վնասում են մեր տնտեսությանը որովհետև իրենք լինելով մեր երկրի քաղաքացի պետք է անհամեմատ ավելի մեծ եւ դրական ներդրում ունենան մեր երկրի զարգացման մեջ ոչ թե խաղամոլությամբ եւ վատնումով զբաղվեն ըստ էության իրենց ունեցած չնչին ռեսուրսները ես արդեն այսի որ դա շատ վատ է եւ գիտեք այս տարի կառավարությունը կտրուկ նվազեցրել գովազդային հնարավորությունները, որպեսզի այդ ընկերությունները չկարողանան ավելի ու ավելի շատ մարդ ներգրավել, եւ բայց դրա արդյունքները մենք կտեսնենք ակնհայտորեն հաջորդ տարի, եւ իհարկե մենք շահագրգռված ենք, որ մեր երկրում աշխատեն այնպիսի ընկերություններ եւ այնպիսի աշխատատեղեր ստեղծվեն, որոնք ստեղծագործեն, հա, ստեղծագործական են, բայց պետք է ասել, որ միևնույն ժամանակ, ասենք, այդպես կարելի է վերաբերվել օրինակ ալկոհոլին, գիշերային ակումբներին եւ այլն, բայց դրանք ընդհանուր մեր տնտեսական համակարգում, որը բաց տնտեսական համակարգ է, չեն կարող ունենալ արգելված բիզնեսի տեսակներ, եւ այդ առումով մենք կարծում ենք, որ իհարկե խաղամոլությունը արգելելու մասին, որից խոսք չի կարող լինել, մենք դեռ չենք հասել այդպիսի արհավիրքի, որպեսզի գնանք այդպիսի կտրուկ քայլերի, դե չգիտեմ, ասենք հիմա, որովհետեւ այն տնտեսվարողները, ովքեր այդ ոլորտում գործում են, այնուամենայնիվ հարկեր են վճարում, եթե մենք օրինակ արգելենք խաղամոլությունը ներսում, հաստատ այդ մարդիկ խաղամոլները օգտագործելու են դրսի կայքերը եւ իրենց Եկամուտներ բյուջե բերելու համար չի։ Ես ինչպես նշեցի, պես կարելի է վերաբերվել բազմաթիվ այլ ոլորտների, զվարճանքի այլ ոլորտների, պետք չի մոռանալ, որ ասենք բազմաթիվ շատ մարդիկ կան, որոնք խաղամոլ չեն, բայց խաղադրույքներ են կատարում։ Ժամանակ են անցկացնում կազինոներում, ժամանակ են անցկացնում, բայց դա անում են ոչ ի հաշիվ, ասենք իրենց ընտանիքների բարեկեցության։ Բանկերներ, ես մի հարց ունեմ։ 14% աճի մասին խոսեցիք, նաև բարձր գնաճի մասին։ Այ ինչ պետք է արվի, ինչքան պետք է լինի տնտեսական աճը, որ այդ գնաճը կոմպենսացվի։ Դե ընդհանրապես կա ուղիղ կորելացիա բարձր տնտեսական աճի և բարձր գնացի մեջ։ Այսինքն, ինչքան տնտեսական աճը բարձր է լինում, այդքան էլ երկրի մարդիկ սկսում են լավ ապրել, միջինում։ Սկսում են ավելի շատ ծախսել, սկսում են ավելի շատ գնումներ կատարել, դա կլինի նոր բնակարան կամ նոր մեքենա եւ այլն եւ այլն, եւ դրանով խթանել գնաճը։ Այսինքն, ընդհանուր առմամբ մենք մեր հատուկ ուսումնասիրություններ ունենք դրա հետ կապված, վերցնում ենք 1950 թվականից այն բոլոր երկրները, որտեղ երկար մի քանի տարի իրար հետևից եղել է 7%-ից ավել տնտեսական աճ եւ սովորաբար այդ բարձր տնտեսական աճը երկար գծի մեջ նաեւ զուգորդվել է բարձր գնաճով այսինքն համարը բոլոր դեպքերը բարձր գնաճով է զուգորդվել եւ այդ տեսանկյունից մենք հասկանում ենք որ բարձր տնտեսական աճը այնուամենայնիվ անկախ նաեւ արտաքին պայմաններից զուտ ինքը իրենով վերելու է բարձր գնաճը եւ ինչպես նշեցի կառավարության հիմնական դերը պետք է լինի վերաբաշխումներով եւ նոր աշխատատեղեր ստեղծելով այնպես անի որ աղքատությունը նվազի ոչ թե մեծանա որովհետեւ եթե ոչ մի բան չանես աղքատությունը պիտի մեծանա եթե բարձր տնտեսական աճ կա հետեւաբար բարձր գնաճ կա հետեւաբար պետք է աղքատությունը մեծանա եթե ոչ մի բան չանես բայց մենք մեր ագրեսիվ գործողություններով պետք է չեզոքացնենք այդ բացական հետևանքը։ Պարոն Քերոբյան, Դավթաշեն վարչական շրջանի սկսված
եւ այդպես էլ չավարտված շենքի ու նրա ապագա բնակիչների միջև 2 տարի այդ վեճը շարունակում է քաղաքացիները մի քանի անգամ կառավարության դիմաց են եղել եւ ես տեղյակ եմ որ այդ հարցի լուծման ուղղությամբ նաեւ դուք եք աշխատում Ասիա Մեգաստրո ընկերության հետ կապված ասեք այստեղ ինչ նորություններ կա եւ այդ ընկերության հետ հնարավոր է լինում ընդհանուր հայտարարի գալ որովհետեւ այդ բնակիչները անընդհատ այդ հարցը բարձրացնում են Այո, գործընթացը ընթացքում է եւ ելի պետք է ասեմ որ մեր նախաձեռնությամբ դա տեղի ունեցել որովհետեւ ըստ էության այստեղ կառավարությունը ոչ մի անելիք չուներ որովհետեւ մարդիկ սխալ ըստ էության ոչ թե գույքի գնման պայմանագիր էին կնքել այլ փոխառության պայմանը այսինքն իրանք ըստ էության թղթերով եթե նայես իրանք պարտքով փող են տվել Ասիա Մեգաստրոին Եվ դա լրիվ մասնավոր գործարք է եւ այստեղ կառավարությունը ըստ էության ոչ մի անելիք չուներ թե մարդիկ գրագետ պայմանագրեր չեն կնքել դա իրանց խնդիրն է բայց բնականաբար այդ մարդիկ մեր քաղաքացիներն են եւ մենք մեր համար կարեւոր է փորձել լուծումներ գտնել մենք այդ լուծումը ըստ էության գտել ենք հիմա ուղղակի գործընթացը ընթացքում է պետք է որոշակի փուլեր անցնի սնանկության քնչական եւ այլ որից հետո ասենք կբացվի շինարարությունը վերսկսելու ճանապարհը եւ կա նաեւ նոր ներդրող, որը պատրաստ է դա իրականացնել։ Ուղղակի ինքը հիմա չի կարող գա վերցնի, շարունակի այն շենքը, որ իրանը չի, այդքան փոփոխություններ տեղի ունենա, որից հետո իրենք կվերսկսեն շինարարությունը։